Council of Europe reports and assessment should be taken seriously by all parties and all. Մենք կարծում ենք, որ Եվրախորհրդի զեկույցներին եւ գնահատականներին պետք է լուրջ վերաբերվեն բոլորը։ Սա Ֆինլանդիայի արտգործնախարար Էրկկի Տուոմիոյիայի այսօր Երևանում հնչեցրած արձագանքներ հարցին, ինչպես կմեկնաբանեք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիեւի վարքագիծը, ով նախօրեին Բաքվում կայացած Եվրանեսթի նիստին հղացիր ուղերձում հայերին անվանել է ֆաշիստներ։ Եվ դա այն պարագայում, երբ Եվրախորհրդի ռասիզմի եւ քսենոֆոբիայի դեմ պայքարի հանձնաժողովի զեկույցում Ադրբեջանը նշվում է իբրև երկիր, որտեղ խախտվում են փախստականների, օտարերկրացիների, կրոնական փոքրամասնությունների եւ հայերի իրավունքները։ I think we should always be on guard against abusive language from wherever it originates. Ինչպես ներքին քաղաքականության մեջ, այնպես էլ միջազգային հարաբերություններում մենք բոլորս պետք է զգոն լինենք ընդդեմ վիրավորական հռետորաբանության, անկախ հանգամանքից, թե որտեղից է այն ծագում։ Էդվարդ Նալբանդյանն առավելապես կենտրոնացավ այն հանգամանքի վրա, որ Ադրբեջանը արտգործնախարարի բնութագրմամբ որևէ առիթ բաց չի թողնում Բաքու այցելած օտարերկրյա պատվիրակություններից շանտաժի ենթարկելու միջոցով Ղարաբաղի խնդրին վերաբերող միակողմանի հայտարարություններ եւ գնահատականներ կորզելու համար։ Պարզ է, որ այդ մոտեցումը որևէ ձևով օգտակար չի կարող լինել Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթացի համար։ Եվ ադրբեջանական այս փորձերին ճաղացին ջուր լցնելը որևէ օգուտ չի տալիս գործընթացին։